Արժանի չի, օրինակ դուք ստեղ եք, չէ, ձեր պարկը կատարելու իսկ այսքան մարդ ուժել եք ինստրուկցիոնում կամ ինչ-որ միտեղ մեկը չկա, որ հարգեր այսքան մարդ կա, դարստը կանգնել ասել հարգելու ժողովուրդներ փոխարեն ասվածը բոլորը հասկանում եմ իրավական արտերի համար քննարկել, բայց իրավական քաղաքակիրթ եղանակով քննարկելու ձև կա, ում ստեղծեք գնացեք, հիմա կոնկրետ գնացեք հարգեմ, ժամանակի գային որոշ հարգեն է քննարկում են պագոներից ցածն է, որ գնացին հարգեն միամից հետո 59 համարը դուրս է գալու, ես խնդիրը սենց հիմա խիմ է ստիպեցի մենք իշնենք ստեղ որ ճանապարհ փակենք, իրանք այդքանից հետո չեն գալիս, մեր հարցերին չեն պատասխանում։ Հարցերի պատասխանելու պարոն գնդապետ, մեր հարցերին պատասխանեք ինչու համար ոստիկանությունը ապահովում է հասարակական շահը ձեր անվտանգությունը դուք սահմանափակում եք այլոց իրավունքները, մենք ձեզ հետ ենք կոչվում, ձեր իրավունքների համար սահմանափակումը վերացնելու համար, դրանք ասում քննարկման եղանակ է, գնացեք քննարկեք։ 3 ամիսը ինչու համար եք Իշոր մեկը որ ուտեն նստած է ձեզնից ցածր կամ բարձր մարդը թույլ չի տալիս իրան ներկա գտնվի ես պարտավոր եմ ստեղ լինել իրանք ինչու պարտավոր չեն բոլորն էլ մենք ենք իրանք ընտրել այդ մարդկանց մենք ընտրել ենք Իշոր մեկը կանգաստեղ հարցերին պատասխան տա ձեր հետ միասին խոսի պատասխանատու են ձեր խնդիրներն իրականացնելու համար այո բայց չէ Համար կա գոյություն ունի ամեն մեկի համար առանձնացված տեղ կա, ամեն մեկը կառավարությունը իր դիրքում է, համայնքապետարանը իր դիրքում է, դուք համայնքի բնակիչ եք, գնացեք համայնքապետարանը, դեք սպասում են, դիմել են, քանի օր ասել են, սպասում են, չէ, ինչու չեն եկել պատկան մարմինները կառավարությունից, այո, հիմա եկել են, սպասում են, Ոչ մի բանի տեղ չի դնում, հիմա ես ինչ անեմ, իմ երեխու, իմ ապագա, իմ հոր, իմ այս փասախցիների հարցը ոնց է լուծվելու, իրանք որ չեն հարգում ինձ, խի ես պետք է իրանց հարգեն։ Հարցը, եղբայր, ձեր հարցը դուք արդեն բարձրաձայնեցիք, բոլոր լրատվամիջոցներով մենք բարձրաձայնենք ես որ դառնա, որովհետև իրանք այդ հարցը որ կար բարձրաձայնել ենք մի անգամ, բարի լինենք այն ասեն հարգելի փասախցիներ, այսօր հավաքվում են կուլտուրայի տունը կամ ստադիոնում Նա դլարեք տնակ այս խնդիրի հարցը ոնց ենք լուծում տալու։ Ոչ մեկ չեկա, ոչ մի բան չի ասախվել, որոշում են կայացնել ու կայացնել են խրախ։ Մենք մեր դոքիչ այլ Երևանը շրջապատված է համայնքներով, գյուղերով, բնակավայրեր, համայնքներ, խոշորացված, ոչ խոշորացած բնակավայրեր։ Բոլորի մոտ տրանսպորտի խնդիր կա։ Միասնական լուծման նպատակը այն է եղել, որ երթևեկությունը Երևանի, որը որ այսպես է, էլ արդեն շնչելու տեղ չկա, բեռնաթափվի։ Այդ նպատակով որոշում է կայացվել։ Հիմա դրա համար դա միասնական որոշում է, մենակ այս համայնքին չի վերաբերվում, դա ընդհանուր ամբողջ հանրապետությանն է վերաբերվում։ Հիմա մենք չենք հասկացել կառավարությունը դա խելք չունենք, որ հասկանանք կառավարությունը մեր համար շուտ լավ բան ուզեց անել։ Չենք հասկացել ինքը թողար մեզ բացադրել։ Մենք անհասկացող մարդ ենք ասել, չի չեն գալիս բացատրել, որ մենք հասկանանք, որը մեր համար շատ լավ է լինում, որ 59 համար Այս ու մետրանոց ավտոբուսն ավելի վատն է, քաստեն գազելը գազելը թող աշխատի ապեր 59-ը։ Չէ, մենակ 59-ը։ Գազելը հիմա նոր բան չկա աշխատի։ Մենք նոր գիշեր ավտոբուսը պետք է աշխատի, բան արել նոր։ Էլի թող աշխատի 276։ Մտնում ամն է ասված։ Չէ։ Թող էլի բարձանա, բայց ավտոբուսը թող բարձանա։ Իրար է թող աշխատի։ Այսինքն որ 10 գիծ գաղբեր, բայց ավտոբուսը թող ելնի։ Մենք ես ենք ուզում աղբեր։ Մենք չենք ասում, չէ աղբերը գազելը չկա, իրանց իրավունքն է, օրենքի սահմաններով իրանց իրավունքն է, չէ գանստա աշխատի։ Թող աշխատեն։ Թող աշխատի։ Կնստեն այդ ավտոբուսը, կնստեն, չնստեն, թող չնստեն։
59-ը Երևանի տրանսպորտը, համայնքային տրանսպորտ, դրա համար է։ Պարոն գնդապետ, Կասախը ունեցել է 125 համարի ավտոբուս։ Կասախը միշտ էլ այո, քաղաքային տրանսպորտը միշտ ունեցել։ Կոմունիստների համար, չէ, տեղյակ չեմ, Կասախը աշխատել է, այո, Կասախը ստեղծված ժամանակում ունեցել 125, որ գնացել է մինչև Պրոսպեկտից եկել է Կասախ։ Այդ ոնց եղավ սովետական միության ժամանակ Կասախը ունեցել է իրավունք ունենա քաղաքային տրանսպորտ ունենա, իսկ հիմա նեցած ասում Կասախը քաղաք իրավունք չունի տրանսպորտ մտնելու։ Որովհետև մի քաղաք չի գալի։ Չէ, ախպեր, ով դա իր իրավունքն է, ով ասա իր իրավունքը։ Ամեն դեպքում ավտոբուսը կայնելու ենք միջև վերջ, կայնելու ենք միջև վերջ։ Պետք է լինի մեր երեխեքին դպրոցից գիչեցնենք, գանք կայնեցնել։ Պատկան մարմինների մենք ոչ ճանաչում ենք, ոչ էլ գիտենք, հոգան ծանոթանանք։ Կարծիքով ինչու է մարզպետը Իմ կարծիքը շատ վատն է, Քուրի ջան, ես կարծիք չունեմ։ Որովհետև իրանք պետք է գան մեր հետ հանդիպեն, բա ով կհանդիպի։ Ես շատ դիտեմ չեմ խուսափում։ Չա խուսափում։ Կամ վախենում է։ Ինչ իմանամ, ցավոք։ Ինչ իմանամ։ Կողոսը գայլեր են կայնած, ինքը վախենում է գա գայլերի մեջ։ Ամեն դեպքում այս ժողովուրդը սաղել աբարանցի ժողովուրդն, սաղել թասիբով ժողովուրդն կարքին է ժողովուրդն, պետք է լինի երեխեքին էլ քիչացնեն։ Ոչ մի թող հանգրճասի, պրոշանցիկ քիչելանք, հասարցիկ շատ իջան, ես իմ իջարին, ամեն մարդ իրա ձևով է իրա տունը կառուցում։ Ես չեմ է թվիմ հարևանին ասում, բալկոնը տարաժ դիր կամ հետ դիր։ Դուք որևէ կերպ չեք գնալու։ Չէ, ես ոչ մի տեղ էլ չեմ եթում, ես գործից եկել եմ, լավ էլ եկել եմ գործից։ Միշտ եթում եմ գործի լիքը փողեր աշխատում եմ, գալիս եմ։ Հմ էլ պարապեմ, հմ էլ ստեղ։ Իմ ժողովրդի կող աղբեր ջան, ես էլ ստեի փես է։ Ու պետք է կայնենք, միջև վերջը պետք է կայնենք, բա ինչ պետք է անենք։ Ըստե հազարավոր ոստիկաններ կա ժամանակին իմ հետ էլ աշխատել են։ Սա անդե կարգի տեղ են։ Մեզնից լավ էլ փագել են, ինչ այլ։ Կայֆ է։ Այս իշխանությունը փողոցով է, հա, եկել իշխանության։ Դուք չգիտեք որ փողոցով է։ Իսկ ինչու է։ Երեք ես էլ էի պայքարում, բայց այսօր այդ իրավունք առաջներ չի իմ համար։ Գործ ունեմ, կարևոր գործ ունեմ։ Այ քեզ բան, հիմա ինչ անենք, թող ենք անկայնենք, ստե։ Երեք ջրել էր փակը, քեզ ասեմ բացի փացե։ Գայք օգնեք ինձ։ Հա, այսօր ես գործ ունեմ, ինձ եկամ ես։ Այսօր էլ մեր պահանջն է, մերն եմ սրտից քո հարցին։ Որորը գործ ունեք, այդ օրն եք պայքարում։ Գնամ ես այդ բացը շինում է։ Մենք բացը չենք պայքարում։ Բա ինչ եք անում։ Ովոր ես մեր ճապով են, թող հոզած են, հելա չկարեց, ես մեր ճապով Ուզում էի, որպեսի գնաք Ինձ ոչ մի չի կարող համոզել։ Ուզում էի հասկանալ, գնալու եք այդ հանդիպմանը։ Ես ոչ մի հանդիպմանը չեմ գնալու, ես սովորական քաղաքացի եմ, իմ իրավունքն է, ես կարամ իշխան նստել կամ չիշխան նստել։ Եթե իրանք գտնում են, որ ես սխալ քայլեր եմ անում, իրանք թող իր չինովնիկները ասած ասեմ, թող իրանք գան նստել, ինձ բացատրեն, ես էլ հասկանամ ախպերս ճիշտ եմ, թե սխալ եմ։ Այդքան բան, ես ի պետք է գնամ չինովնիկ, այսքան մարդը արժանի չէ, այդ չինովնիկի ներկայությանը, կամ չինովնիկները ավելի շուտ։ Իրանք ինչի համար են։ Տեսեք, մեղադրանքներ են հնչում բողոքի ակցիայի մասնակիցների հասցեին, որ ճանապարհ փակելով հարց չեն լուծում։ Մենք ստիպված ենք եղել այս ճանապարհը փակելու, որովհետև այս հարցը հենց նոր չի քննարկվել, շուտվանից այս հարցը կա, ու իրանք գիտեն, որ խնդիր է դա, թող բարի լինեն ժամանակին գային, այդ խնդիրը հավաքեն մեզ, առանց ստեյշնելու, արգելիք հասարցնել, այս խնդիրը ոնց է լուծում։ Չեն եկել, մենք էլ ստիպված մենք քայլել ենք։ Մենք ունենք հստակ պատասխան, մենք սպասում ենք, ինչ հանգում են տարբեր ակտաների, տարբեր մարմինների, ես իրստեղ ասում եմ, որ մեր, և իրենք առաջարկության մեջ, ընդամենը գոյություն ունի 200 մետր, խնդրում եմ հարգելի լրագրողներ, արձանագրեք, որ ընդամենը 200 մետրի համար, ամբողջ համայնքը դարձնել են կացվածահար, բոլորը սրտվել են իրենց աշխատանքի իրավունքից, փոխել են իրենց փողոց, հատում իրենց իրենց մասնապահանջը կատարելու համար,
Ոստիկանությունը արգելել էր, ասում են նպատակարանը չի դրվում։ Շնորհակալություն։